this. Skizbit, warf this. Im Radio ist ein Küken und das Kükenpiep, das kleine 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 Kükenpiep. Warf Im this. Radio ist eine Henne, im Radio ist eine Henne und die macht Bock. Und das Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep. Im Radio ist ein Gockel. Kinare gnatsel marzvelu na usham laivana voit. Shnoravar apriliyatet. Ermenistan vilayetin polis sapet. Mostikanapet polis ha. Tiki Ghazanjan. Shnoravar apriliyatet. Mas brada var beşaret yeti mishenka pashpanelu amar irane shnoravar et saginit. Ais kukuluku neritsek. Und das Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep. Im Radio ist eine Katze, im Radio ist eine Katze, die macht Miau und die Taube Gur, die Pute Kuckelucku, der Gockel Kikeriki und die Henne Gok. Und das Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep. Im Radio ist ein Hund, im Radio ist ein Hund, der macht Au Au und die Katze Miau und die Taube Gur, die Pute Kuckelucku, der Gockel Kikeriki und die Henne Gok. Und das Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep. Im Radio ist ein Schaf, im Radio ist ein Schaf und das macht Mäh und der Hund Bau Bau und die Katze Miau und die Taube Wozzeck? der Gockel Kikeriki und die Henne Gok. Und das Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep. Im Radio ist eine Ziege, im Radio ist eine Ziege und die macht Mäh, das Schaf macht Mäh und der Hund Bau Bau und die Katze Miau und die Taube die Pute Kuckelucku, der Gockel Kikeriki und die Henne Gok. Und das Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep. Im Radio ist eine Kuh, im Radio ist eine Kuh und die macht Mu, die Ziege bäh, das Schaf macht Mäh und der Hund Bau Bau und die Katze Miau und die Taube die Pute Kuckelucku, der Gockel Kikeriki und die Henne Gok. Und das Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep. Im Radio ist ein Stier, im Radio ist ein Stier und der macht Mu, die Kuh macht Mu, die Ziege bäh, das Schaf macht Mäh und der Hund Bau Bau und die Katze Miau und die Taube die Pute Kuckelucku, der Gockel Kikeriki und die Henne Gok. Und das Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Пестик чудик в организаторе Путин и монстр час муки без настелет. Учкари на доблестный востиканцем. Der Träger macht Bumm und das Küken. Au, ai tas tractorul ca că ce zmeit pixele se chiar hec. Mi ope bai voce am bochche, make vergian, hajik. Kani hel mi energy seldenenk. Ես լիքը էներգիա ունեմ, նայած ես լիքը ժամանակ ունեմ, մի վարքյան մի հատ այս երկնս լավ ասկսում։ Այսօր սաղ մուսրել չեք, պիտուշնյար ես, կուկուլիկուներ ես, ես դες նայում է ձեր վիճակները, մանավանդ են սորտը, որտես ես գլխարկը մինչև ստես քաշել եք, դիմակը մինչև ստես քաշել եք, որ հանգարց ազգը չտրա ձեր ռոժները արա, որտեվ գինեք որ եթիմություն էր ձեր արածը, մի հատ ես կուկուլիկույց կլսենք, դավայցե։ Im Radio ist ein Küken. Մինչև Im վերցանը։ Radio ist ein Küken. Das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep. Im Radio ist eine Henne, im Radio ist eine Henne und die macht Bock. Und das Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep. Im Radio ist ein Gockel, im Radio ist ein Gockel, der macht Kikeriki und die Henne Kikeriki, momentan. das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep. Direkt Schar Kukuliku. Eine Pute, im Radio ist eine Pute, die macht Kuckelucku, der Gockel Kikeriki und die Henne Gok. Und das sind Im Radio ist eine Taube, im Radio ist eine Taube und die macht Gur, die Pute Kuckelucku, der Gockel Kikeriki und die Henne Gok. Und das Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep. Es sagt nicht kleine Kükenpiep im Beispiel. Kleine Kükenpiep, alle Horizonte. Die macht Miau und die Taube Gur, die Pute Kuckelucku, der Gockel Kikeriki und die Henne Gok. Und das Kükenpiep, Das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep. im Radio ist ein Hund. Im Radio ist ein Hund. Der macht Au Au und die Katze Miau und die Taube Gur, die Pute Kuckelucku, der Gockel Kikeriki und die Henne Gok. Und das Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep, das kleine Kükenpiep. Im Radio ist ein Schaf, im Radio ist ein Schaf und das macht Mäh und der Hund Bau Bau und die Katze Miau. Das ist schön, aber doch ist der Mäh. Der Gockel Kikeriki und die Henne Gok. Das ist doch verrückt, Mama. Im Radio ist eine Ziege, im
Die Ziege bäh, der Schaf macht Mäh und der Hund bau bau und die Katze miau und die Taube Kuh, die Kuh Kuh, der Gockel Kikeriki und die Henne Gok und das Küken piep, das kleine Küken piep, das kleine Küken piep, das kleine Küken piep, das kleine Küken piep. Im Radio ist ein Stier, im Radio ist ein Stier und der macht Mu, die Kuh macht Mu, die Ziege bäh, der Schaf macht Mäh und der Hund bau bau und die Katze miau und die Taube Kuh, die Kuh, der Gockel Kikeriki und die Henne Gok und das Küken piep, das kleine Küken piep, das kleine Küken piep, das kleine Küken piep. Im Radio ist ein Trecker, im Radio ist ein Trecker und der macht Brumm, der Trecker macht Brumm, der Trecker macht Brumm und das Küken. Sadka vechute kleine koken pip ti osh mama yezdreishne masel. Ay tas traktori tak es menalo, traktorne Putinere sorara. Hayvan. Չեմ հասկանում ձեր ոնց եք դուք դիմանում, երևի չեք դիմանում, բայց ասենք իմ մոտ տենց արտահայտվելու, ոնց ասեմ, արտահայտվում է չդիմանալը, որ շատ կարևոր է, որտեղ ինքը չպետք է դիմանա ես դրա տիրոջ մայրիկը, դրա պաշտպանող ոստիկանապետը չպետք է դիմանա ես դրա տիրոջ մայրիկը, արա ձեր իջևանում ինչից եք դուք սարկացել, թուրքի մատերիալ եք դուք, այս ինչ վիճակ է, ապրիլի 7-ը շնորհավոր արա. Այս երկի մեջ ամեն ինչ կա, ցուլ կա, տավար կա, ոչխար կա, հնդկավ կա, պիտուշնյա կա, հավ կա, գրուսև ջհանդամ կա, ու այդ սաղ անասնաֆերմանները, այդ սաղ անասնաֆերման դրել եք մի հատ հետույք հաքերիչ, մի հատ փոսոտը ստորին ատամ նշար, մի հատ եթիմի հայվան ու դաշ գրած տեքստը չի կարում կարդը, մի հատ աննասում պաշտպանեք, ումից ենք պաշտպանում, das kleine Tokenpiep, Puchurchuta, ես դու ինկուբատորի ճուտը, ինձ ունականից մնացած, ծծմբի հոտը վրենսս թաղած, սատանիկի կողմից պաչած սաղ ռակուրսներով, այդ եթիմին ումից եք պաշպանում, արա, հայ կանանցից են պաշպանում, հայ աղջիկներից են պաշպանում, Doblesnaya policia di Armenia, չեք ամաչում արա, Չեք ամաչում է եթիմի կծածներ, այ աննասուններ, ձեր մասին ոնց է պետք խոսալ, ասեմ էտ աննասունը մի հատ գնաց է վիզ դրե մի հատ հեսա քարվանը, որ կտրելու հեսա բերի, գնացել է քարվան կտրի աղբեր մենք է չուզողներն եք ասեմ ոքեյ, կոնկրետ ես մլիցեկը վիզ են դրե, որ սենց գնավ քարվան կտրի աղբեր խիչ եք թողում մեր շեֆը գնավ տես քարվանը կտրի կշերվա ազարի բերիս լեցիս ես դեմներ է տարա, Մոմենտի տաքսիս մի հատ տնտեսական թռիչքա ձևնեց մի հատ տաճ աղբեր գագարինը չասեմ ինչ եք երետ ձեր դեմ, ուղիղ կոսմս այդ ես տնտեսական թռիչքա ձև աճարա, արա ում եք պաշպանում արա, das kleine Tokenpiep հորը սարև արա, են որ ցանկացած մի րոպե մի հատ լույսս դզան, մի րոպե, այսենց, ցանկացած, նորմալ երկրի քաղաքացի, նայում այդ զանուտի աննասունի վիճակը, Կաստումի փեշը, սենց, սկցած, բանը, մատ մի օպետ տեքստի նայեմ, մեկ տնամ ստի իչա գրած, բանը, ընգեր Պուտին, կարելի ամենք մի ատել օթանավակայան ունենանք, sorry, ատոմակայան, նորմալ մարդու օթանավակայան կուզեր խոսքի, նորմալ է եթի միշուն է, ասում է կարելի է մի հատ բանը, ատոմակայան, յանի ես մեկը դորդը բեշ է սարել արա, ռոսատմի գլխին դու չես սարկում, եթիմի հայվանի ծնուն, որտեղ ես դնելու այդ ատոմակայանը, կարաս պատմես անասուն, դեղին ժուրնաշլուգը գնացել է միջազգային մակարդակի տուլիտները անում, տիպը բանը, ոնց, Էրդողանի տվելիս մի հատ է ինձ տուր, բան, կտերա էլի իր արևին տալի ռուսների, Արա դու եթիմ չես, արա գեղցի շուն, արա ում շունն ես դու, կներես, ում քածն ես դու, ընտրի ում քածն ես, իմանանք Ալիևին ես, Էրդողանին ես, ում քածն ես եթիմ, անես տպավորություն է, որ մի օր բանը, Հայաստանը Իրիվանսկա գուբերնիա, հաջորդ օրը Էրմենիստան վիլայատ, ինքը շիզիկա չէ, ինքը ծայրահեղություններ, ինքը չի կարում կողմնորոշվի, կախված տաբլետկեքի որակից ու քանակից, Այն օրը որ տաբլետկեքը Ռուսաստանի դեսպաննա մատակարարել են, այդ օրը բանը, Իրիվանսկայա, իմպերսկայա գուբերնիա բան տենց, այն օրը որ Բրիտանիայի դեսպանատան բան, Իսրայելի կտցրած բաներով, պսիխոլոգներով, բաներով տաբլետներ կերել, կուլ տվել եթիմի աննասունը, այդ օրը Էրմենիստան վիլայաթ ենք, արայ աննասունի ծնունդ,
Գնաս Ստամբուլ քած դարի, ցանկացած բորդել անտրի վերընկիդը դու էլ կնի կտել ես սա փայփեն էլ սաղով գնացեք պարկեք Լենայով, Շմենայով այդ աննասուն յետիմներով գնացեք պարկեք արա Ինչ ատոմակայան քո տիրոջ մայրիկը Զանգեզուրը տալիս ես Են ամբողջ գեղարքունիքը տալիս ես, վայոց ձոր տալիս ես, սաղ տալիս ես, որտե ես դնելու, օտե արա մնացած Երևանում էլ բան ես դնելու, արա ատոմակայան ես դնելու, յետիմի շուն Որ ես կարդամ թուրքերը ոնց են խնդում մեր վրա Է որ սաղ գիտե որ կուտ տվող աննասուն ես Սաղ գիտե որ կուտ տվող յետիմի ծնունդ ես Ոչ մեկ չի կապնում քեզ արա Է բանի շարից ես այդ բառը չեմ օգտագործում Այդ քո զոմբիներին էիր այսօր լցրել էիր խմբերում Իբր գան հայ կանանց ցույցին Ինչ որ այտենց բառեր գրեն թքեմ ես ձեր երեսին Ու ձեզ փող տվողի երեսին Որ դուք նստել եք ու հայ կանանց հասցեն այտենց բաներ եք գրում Դրան ես պաշտպանում, այդ ցլի պրոպորցիաների Տիկին Ղազարյան բահ է Տիկին Ղազարյանը Ղազարյան բահն է Այն որ Էրմենիստան վիլայեթ են կլնում այդ օրերին Եվ որ ինքը գնում է Երևանսկի գուբերնիայի հարցը լուծելու Երևանը դառնում է Էրմենիստան վիլայեթ Էրմենիստան վիլայեթում պոլիսի փեդ է նստած մի հատ Այդ պոլիսի փեդը այդ յետիմի ծնունդը նույն աննասունությունները որ ես կարդում եմ թուրքական մամուլում Ոնց որ Թուրքիայի ոստիկանությունը վերաբերում է ընդեղի ամբողջ այդ իրանց հետ կա նույն կարծիքը չունեցողների հետ Յետիմի թուլա Իմ Հայաստանը Թուրքիա ես դարձրել աննասուն աղջկեքից էր վախում արա 4 շարք մլիցա ես կանգնացրել աղջկեքից ես վախում տակը տեր անում արա Աննասունի հայվան Բա այդ տղամարդ կոչվող այդ աննասունների կողքը կանգնածները Կողքը կանգնած յանեմ աղջիկ մլիցեք կան, իրանք շուստրի են, իրանք կտենց էլի, ընդեղ բանը, նոր Հայաստանի թավշյա, թուրքական բորդելի համար հատուկ պատրաստված ծառայություններ մատուցելու ընդունակ կնամիկ։ Մատով ցույց տան նայն, ասե, այն ծոցյան ձու շպրտեց, իրա հետևից վազեք, ու 4 մլիցա պեպելնիցա, հորս արև, արա, ես տզվը չեմ տեսը, 6 հոգի են, վազում են մի հատ տիկնոջ հետևից, Մի հատ տիկնոջ հետևից, որտև ինքը մի հատ ձու է շպրտել, ասեմ սխալը որն է, պատի 15 յաչեկա ձու այդ կնանուն ծերեսին, սիձեց տակ սիձեց արա, հոտու կաննասուն չեք արա, դուք կնանիք եք կոչվում, այ յետիմի թուլեք, պատի հանեք այդ թուրքական կառավարության տված այդ ֆուրաշկիկը պատի հանեք, քաղաքացու կողքը պատի կանգնեք, յետիմ անասուններ, 6 հոգով, Ընգել են այդ ծոցայի հետևից, մի 10 հոգի հերմինային ա գրկել, այսենց հորիզոնական, դրեն մաշնի մեջ, 3 հոգի հասել է Աննայի վրա, չգիտեմ քանի հոգի Ալեքսանդրայի վրա, արա բայց դուք կտենց լավ տենց բաներ եք, տենց բռնել գիտեք, արա այդ էրատուին, այդ բունկեր շլուխենին չեք կարում բունկերից հանեիք, ասեք 7000 տղա չմերներ, չեք կարում յետիմի ծնունդներ, Ղզող լաններ, ղզիկ տղամարդկանց հավաքածու Տրանսգենդերներից ծեց կերած Նոր Հայաստանի ֆեմինիզմի ուսմունքներով վերադրիսիրովկա եղած մենթերը Հարցակվում են հայ կանանց վրա Ովքեր հանդես են գալիս այն կազմակերպության հիմքերից Որը դեմ է արևմտյան ֆեմինիստական աննասուն յետիմություններին Բռնում են հայ կանանց, կամերայի դեմը, մի հատ յետիմ անասուն կարմիր բերետա, որ ոչխարի բառաչոցի ձենով, յետիմուհի, ու տղամարդ չես արա, այդ որտուց ես դրանց կթել, Տիկին Ղազարյան, որտեղից ես կթել այդ յետիմի ծնունդներին, թքեմ ես ձեր երեսներին, որտեղից եք գտել, Ոստիկանության զոհված կապիտանի դստերը, երբ որ մտցնում եք մեքենան ու գիտեք ինքը ով է, թքեմ ես քո երեսին, Տիկին Ղազարյան։ Այդ աղջկանից ես վախենում, այդ աղջիկը հոր գլուխը քո համադասարանցի յետիմի վաստակն ա կերել, որ այսօր Զանգեզուրներ ծախում թքեմ ես քո երեսին, իր երեսին, ձեր կնանոն ծերեսին, մեկի կնիկը փողոցային աննասունետի գիտեմ, քո կնիկը Իջևանում, այսպես թաղ են ձեզ, արա ձեզ իջևանցիք թաղ են, որ իրանց աննասուն սև եք արել, աննասունի վաստակ, իրանց ընտանիքը եղել այն Facebook-ում,
Մարգարիտայինց ընտանիքը, երկու քույր իրանց մաման, իրանց պապան եղել են իմ Facebook-ում։ Ես իրանց չեմ իմացել անձամբ, ես իրանց չեմ ճանաչել անձամբ։ Ես ոչ մի կարծիքներ, չգիտեմ ինչեր նամակներ չեմ կիսվել։ Ես հետո պատերազմի ժամանակ տեսել եմ այդ մարդկանց կորուստը։ Իր ամբողջ կյանքը հայրենիքին նվիրած մարդու շատ օրինակելի հոր կորուստ եմ ես տեսել։ Ես իրանց ցավը հերվից իրանց հետ ապրել եմ։ Որ դուք այդ մարդու երեխուն այսօր նստեցնեք մաշնա, որ այ եթիմի աննասուն թուլ է, որ գնացել է Մոսկվա, հետև նա քորում։ Այդ գեղցի շունը գնա հայրենիքը ծախի։ Հայրենիք եք ուզում պաշտպանեք, այդ աննասունին նստեցրեք սավուաղ վիվղ բացատրեք, թե դուք էջի գիտեք ինչ բանա սավուաղ վիվղը, այ գեղի շվաբրաներ, շվաբրա չեք պալասեք, թուրքը ձեր սաղի վերով կայլելա, դուք սաղըտ պալասեք, են մյուս աղջիկը զոված զինվորի քույր, Շուշիում է ապրել, դու իրա տունը վերցրել ես, դու իրան իրա հողից կտրել ես, մյուսը ազգային հերոսիկին, մյուսը նույն Հերմինեի մաման, թքեմ ես ձեր թուրք ամնասուն երեսին, թքեմ ես ձեր նամուսին, արա թուրքը որ եկավ ձեր կնանիքին չեք կարողանալու պաշտպանեք, ձեզ ամորթելու եթիմի վաստակներ, ու դու զոմբիներ ես թողել քաղաքում ու կոր գրզոնա յուղում ու փող վճարում, համ այդ զոմբիներին, համ այդ անհայրենիք եզի թուլայի վաստակ, այդ ադրբեջանի բենզինի ստացած փողը, սս միջև բուգ այսս կերած այդ մենտեր մուսրանասուններին, հանի շարեր ես չոս պալոսկա, ձերնեն է դրել են ամոթատեղին, ատես լավ չի, տեգլոր կային եք, ձեր վրա չպտիլնի ամազգեստարա, ձեր վրա չպտիլնի Հայաստանի Հանրապետության գերբու դրոշ, մի հատ թզի տերև, մի հատ խաղողի տերև առեք կանգնեք, մի հատ գնդակ կցեք տուգանային խաղացեք ձեր տիրոշ մաման, աննասունի վաստակներ, կանանցից եք վախում, եթիմի թուլը թքեմ ես ձեր բունկեր շլուխ են տիրու երեսին, թքեմ իր սաղ Լենա Նազարյանների երեսին, ձեր աննասուն մակունց կակունցի երեսին արա, ուր եք արա, իրավապաշտպան եք եղել, դուք արա, ձեր տիրոշ մայրիկը, թուրքի փողով, 10 տարի Երևանի փողոցներում պարկել եք չուլու պալասի պես ասում եք մենք ֆեմինիստ, մենք հայրենիք ենք ուզում փրկենք բռնապետությունից, բռնապետ Էրդողանի, բռնապետ Ալիևի փողերով, եկել եք ժողովրդավար Հայաստանում, պարկում եք այդ աննասուն ասվածներին ու սորրսի օրակարգը, մեկիդ ուժ ջարդվելա, մեկիդ ոտին մի բան եղելա, մեկիդ գլխից մի մաս պակասելա, եթիմի թուլ եք, այն ժամանակ ոստիկանները ծաղիկներ են ապրելի 7-ին բաժանում, թքեմ ես ձեր նամուսին, ուր ես Լենա Նազարյան, բա իրավապաշտպան ես, բա ուրեք ու զարրասնյակ, արա այս սարրնյակի բուն աննասունի թուլ եք, մարդու իրավունքը ստե խաղում եք, ստե չենք խաղում, բա հելնեք մի հատ հելնեք, մի հատ ասեք ես պատգամավոր, այս ինչ է կատարվում, կանանց իրավունքներ, բլա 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 բլա, հելնեք մի հատ, եթիմի թուլ եք, թրկասեր իդիոտ կեք, թուրքի վաստակներ, բայց թուրքի վաստակների համար եք պաշտպանում արա, ումից ում եք պաշտպանում, 200 կնոջից տակները տեգ լծրեք, պամպերսով եք կանգնել տեղ, ու տարբերությունը են էր, որ իրանք, ի տարբերություն են Մովսեսի պրագուլկաներ կազմակերպող ընդդիմության, Վազգեն Մանուկյանին չի վերաբերում սա, այն են կոկոլի հետ են տակից դագավարնյակ խաղացող ընտրությունների գնացող վաճերական չարչի պալաս, բազարի չարչի եթիմների մասին է խոսքը, մենք եկել ենք միայն այստեղ մեր կոչի անելու, որ դուք իրականացնեք օրենքից բխող ձեր պարտականությունները, մենք ձեր շենք չենք մտնելու, մենք չենք մտնելու դատախազության շենք, մենք գտնում ենք, որ դատախազությունը չեմ հասկանում, զեն բուդիզմ են տարապում, սաղորը նստած, լոտուսի դիրքով նստած,
Դրանից հետո սենց մի հատ խոր արտաշնչում են, հետո խմում են սենց չգիտեմ Հիմալայան լեռներից ճապոնացի մանաշկեքի, անպայման կույր մանաշկեքի, անպայման 16 տարեկան անպայման կույս, հավաքած կանաչ թեյը ու դրանից հետո անցնում են Հայաստանի Հանրապետության օրենսդրությունից բխող իրենց պարտականությունների կատարմանը։ Արա տենց են անում կապիտուլյանտների հետ։ Դուք կապիտուլյանտի հետ գնում եք ընտրությունների, որ ինչ ես ապացուցեք, արա։ Մարդկանց ցասումը արդարացի, փողոց դուրս գալը, խոսալը, այս ինչ հայտարարություններ են, այս ինչ ստորագրություններ են, ինչ սահմանազատումներ, որտեղ են մեր գերիները, որտեղ են մեր անհայտ կորածները, ինչ է նշանակում սահմանված տարածքից այն դին հասնող նորանոր գյուղերի գրավումը, ինչ է նշանակում դիրքեր, որոնք հայկական բնակավայրերից 20 մետր հեռավորության վրա են գտնվում, գումարած դրան պահանջում են, որ այդ 20 մետր այս կողմ գտնվող հայկական տարածքները անպայման ականազերծվեն, անպայման հայկական բանակը այնտեղից դուրս գա։ Ու ռուսը ամանապահը գնա այդ սահմանազատումը կատարի, որ թուրքի բալը եթիմի ծնունդ, չգիտեմ են աննասում Վաղոյով Ջահանգիրյանը Հերմես Սարգսյանը նավթամուղների սիրարը, դա եթիմի թուլեկը ռուսաֆոբիայի ալիք տարածեք, ասեք ռուսն ու թուրքը իրար այդ սահման են կիսում, որտև չկա այդ ձեր եթիմը։ Ձեր եթիմը ինչ մտել է կնգա կաբլուկի տակ դարել է 100 անգամ տշած ծամոն, ու իրանից մնացորդներ են մնացել, չկա հայոց պետությունը, որը սահմանում կանգնում է ու ասում է ես էսպես, ես այնպես, շարը գցենք ռուսների վրա, զոմբի ֆաբրիկաներ աշխատած, եկեք սմայլիկ ենք դնում, գնում ենք, տեսնում ենք ոստիկանները հայ կանանց ինչ են անում, տակ գրում ենք ամենալկտի բառերը, անպայման կանանց հաշիվներից, կանանց պրոֆիլներից։ Էտա ձեր վերխը, էտա ձեր ամենավերևը էտա, դուք եք մլիցա, ուրա ացը, ուրա բանակ, ոչ մի բան չկա, ու թուրքը կանգնած է, ու սպասում է երբ է մտնելու, ու թքած ունի ձեր ընտրությունների վրա, այս ընդդիմությանն էլ է վերաբերվում, այս որ ես սենց էպվում եմ, այս նույն ձևով էպվել եմ սեպտեմբերի 27-ից առաջ, ու դուք նույն գադեմ սխալը, նույն սխալը, Եթիմներ, նախ եւ առաջ, ով որ այդ անասունին իշխանության բերել է, հետը նստել է 3 տարի, ու միշտ առևտրի մեջ է եղել, ու կապ չունի, ներխորհրդարանական եք, չգիտեք, որ եթիմի ծնունդ էր, թուրքի չգիտեմ ինչ գրող ու սևցավ, կամա թե ակամա սեպտեմբերի 27-ից, մինչև այդ նոյեմբերի 9 մնացածներ, ձեր պատասխանատվության տարածքն է նաև, դուք զլացել եք անելու այն ինչը ճիշտ է, ելնելով իրադրությունից, դուք զլացել եք անելու դա, որովհետև ամեն մեկը ձեր պորտվելների, ձեր աթոռների ու եսի մինչերի դարդով եք, ու նույն սխալը գործում եք հիմա, ու անպայման բոլորիդ օրակարգում նախկիններ կլնգելն է, այն նույն սրճագույն զանգվածը, որ կերակ 2018-ին, և հրամցելիք ժողովրդին, և քտից բերեցիք, և հիմա իլանն մուսաբար դուրս եք գալիս ու ասում եք ժողովուրդն է մեղավոր, ես գնացի ցույց հավաքեցի, ես գորացի, բերեցի սրան, բերեցի նրան, մենակ պետք է տեսներ, թոքաբոր կպա, կորոնա կպա, պոշկես ցաված, լապտս ցաված, թոքս ցաված, ուղեղս ցաված, գրողս և ջանդամս ցաված, ու այդ սաղ, որպեսի վերջում, մեր ամենաիրական նվաճումը լինի, իրական, ազգային ցասումով փողոց դուրս եկած ժողովրդին օգտագործես իր իսկական առաքինի ցասումը ու սարքես քո համար նախընտրական քարոզարշավի օրակարգ aren't we the greatest շուստրակ of all times yes you are idiots ու դրա համար էլ այս վիճակի մեջ ենք ամնասուններ ու դար ու այս աղջիկները այսօր ի տարբերություն ձեր այդ պրագուլկեքի մաքուր օդում ու գրողուսև ջանդամուն չասեցին մլիցեքին մենք եկել ենք այդտեղ խաղ ցուցահայություն անելու հորիս արև մենք ոչ մի ձևով ձեզ չենք խանգարելու երեխեք ջան լավա կոֆենել չէիք բերում արա ես ձեր տիրոջ մաման պապատի կապիտուլյանտին ընդայից դուրս վռնդեիք Պատենում եք դատախազը չի կարում, քայլել չի կարողանում, շատ է զղտկվել Գոդմիսանովի փողերով Մոսկվայում, ինչ այսպես կերել է, այսպես ոդկա որ սենց խմում է, բերանը բացում է, թթու դրանց վարունգի ծեր այսպես լողանում է ակուլայի թևի պես, զղտկված է, քայլելը մոռացել է այդ եթիմը, պետք է մտնես ձերից, պետք է բռնես, մեղադրականը ձեռը պետք է սխմես, պետք է գնաս ոնց որ Ղրղզստանում է եղել, պետք է գնաս մտնես այդ եթիմ անասունի բունկերը Ասես եթիմի թուլա, հրաժարականդ սիրուն գրում ես կուլտուր մուլտուր, կեզ ոչ մեկ չի կպնում, ի տարբերություն քո իղձերի և ծանկությունների, կեզ սիրուն կանդանում ենք, տանում ենք, դարձնում ենք ռազմական տրիբունալ Չաուշեսկու։ Այդ պետք է անես կապիտուլյանտի հետ։
բոլոր ազգերի մեջ կապիտուլյացիան ունի իր պրոտոկոլը։ Ու ներխորհրդարանական, արտախորհրդարանական ընդդիմադիր որոշ ուժեր իրանք չգիտեին, 2018-ին չգիտեին, որ Նիկոլը Եթիմի վաստակը չնայած հետները աշխատել են ու դրան հավասար Եթիմի վաստակ են եղել։ Հիմա չգիտեն կապիտուլյացիան ինչ բանա, սաղ գիտեն, ոնց են երկիրը տնտեսությունը վեր հանելու, էս եմ անելու, լույա, լույա, գերիները վերադառնալույա, լույսերը ըլնելույա, Ռուսի հետ լավ հարաբերություն ըլնելույա, Չինաստանի բալանային, նանանինա, միայն ինձ ընտրեք նախ եւ առաջ, ընտրեք ինձ, ես եմ ժողովրդի կողքին եմ, ջրով շիշ, գրողուսև ցավ, գրողուսև ջանդամ, արա, ձեր տիրոջ մաման արա։ 6 ամիս ես էկրանին նստած նայել եմ, որ տեսնեմ ինչ որ մեկը մտնում է այդ կառավարականը, որտեվ կապիտուլյանտը այնտեղ չի կարող նստել։ Չի կարա քտի շարիկ ստեղծող թուրքի հայվան Եթիմ անասունուին մտնի ազգային ժողով։ Չկա տենց բան, նախկին ԱԼՑՊ-ն, որը որոշում է, այնպես փակի բոլոր մուտքերը ազգային ժողովի, որ ոչ մի մոկ, եւ ոչ մի ձուկ, եւ ոչ մի շինավարադուրս բրծուկ, եւ ոչ մի պատերի տակ բնգստացողներ, գրողուսև ջանդամներ չմտնեն այդ շեն եւ դուրս չգան։ Մինչեւ որ Եթիմ անասունը հրաժարական տա, բայց քանի որ իրանց նպատակը իրականում այդ Եթիմին ատամ ցույց տալն էր, մինչեւ որ Եթիմը հելներ ասի, օքեյ, ընտրություններ Facebook-ում գրում եմ։ Ամսի 20-ին ընտրություններ, ուրեմն փակում ենք բոլոր մուտքերը, ու այնտեղ են որ բանկերում են որ գնում ես ինչ որ վարկային չգիտեմ ինչ ստորագրելու, մեծ տարերով գրած է ինչ փուփուշ բան այդ վարկը, ինչ տուտուշ բան իրենց բանկ, ինչ տուտուշ բան այդ վարկի ու բանկի խաչասերումը դրանից ստեղծված կոպիզնեսը բլա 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 բլա, այնտեղ այսինքն պուջուր տարերով, էջին ծերի գրածա որ այստեղ սենց բաներ կա, իսկան տոկոս, իսկան ամսից իսկանով ավելանալու, հետո ինքանով ավելանալու, այս կոմենքում, ու իսկական դու ոչ մի գարանտիա չունես, որ քո բիզնեսը տենց փթթելու է, ծաղկի, խաղողի, վազի պես փաթաթվի, էսյան էյան կայև, բան էսյան, ու տակ ես տալու։ Այտենց էլ իրանք են, փակում ենք բոլոր մուտքերը, միացեք մեզ, եղեջ մարդիկ գալիս են, դաժե մարդիկ ու սաղ կյանք սույցի չեն գնաց։ Ես գնում եմ, մոտև դա գործողություն է, գնամ փակեմ էսյանեն, ակազիցա Ակազվիցը սաղ կյանք ազգային ժողովում աշխատասներ, մտած դուսեկասներ, ԱԼՑՊ-եր, գրողուսև ջանդամներ, չգիտեն բոլոր մուտքերի տեղը։ Առնվազն իրենք այդ մուտք ու ելքա, որ չգիտեն, որ հաջորդ օրերն են ասեն, նրանք այնքան ստոր են, որ նրանք շենք էին մտնում կարտոֆիլի, սոխի և սխտորի մուտքերից, արա ինձ ինչ ուրդեից է մտե։ Ասեք նիվ, նուվի տունը, ծխնելույց ինձ է մտե, չէ, բայց մտելա չէ, պրոբլեմեն է, որ ինքը չմնի մտնի չէ, էտա չէ, մենք էդ հարսն ենք, չէ, վրոձին լուծում, ես ձեր յանım թե շուստրի տիրոշ մեր ատեղա ձեր գավառամիտ եթիմություն արա, ատեղա, որ դուք ժողովրդի ջիղը չեք կարում հասկանակ, որ արեք լավ բան են, ինչը բխում է ազգի շահից, ու թողեք ազգը որոշի քո տեղը իր քաղաքական կյանքում, ոչ թե ասա ազգը ժեխա չի հասկանում, էսա էնա Մեղանում եմ, գրում եմ շրջաննևսի, ոչ մեկի թե դիվան չեմ խոսում, դուք չհավանեցիք մեր Բաղրամյանը, no, first of all, չհավանեցիք մեր հրապարակի պալատկեքը, չհավանեցիք մեր Բաղրամյանի պալատկեքը, չհավանեցիք մեր Դեմիրճյանի վсё, նեղանում եմ, վсё, գնում եմ շրջաններ, իրականում ռեսուրսը, այսինքն քաշում ենք պիլեսոսի պես, որպեսի պիլեսոս արոյի հետ հավասար, ոտ գցելով գնանք ընտրությունների Լեգիտիմացնում ենք թուրքի գործակալներին, լեգիտիմացնում ենք թուրքին երկիրը վաճառածներին, այն դեպքում է, որ հենց այսօր ինքը շարունակում է վաճառել թուրքին մեր երկիրը, հենց այսօր։ Համ, քանի անգամ գնամ ու գամ, արա, ձեր տիրոջ մաման, ուր եք այսօր։ Դուք չեք ասում, թող ուրիշները կազմակերպեն գնան գործողության, մենք կգնանք այնտեղ կկանգնենք, բա գնացեք կանգնեք, արա։ Գնայք կանգնեք, որտև իրանք իսկապես ուզեցան այդ պատրեն, այդ եթիմ անասուն թուրքի թուլափայով զղտկված եթիմ անասուն մլիցեքի այդ շղթան ու մտնեն կառավարական, որտև այդ պետք է լինի։ Այդ այն մեսիջը, որը գնում հասնում է այլ երկրներ եւ այդ երկրները հասկանում են, որ վերջապես կա այսպիսի շարժ, ինքը ամենասիմվոլիկ քայլն է եւ կապիտուլյացիաներից հետո դա է կոռեկտությունը, դա է ճիշտ քայլը եւ դա պետք է անեք, պետք է վերացնեք այդ թիմը հեռացնեք, հետո լինի передышка, որովհետեւ մենք սպառվել ենք, հոգեբանորեն ենք սպառվել, ֆիզիկապես ենք սպառվել ու մենք ձեր ճառերը լսել չենք ցանկանում։ Մենք ցանկանում ենք տեսնել գերիների վերադարձ,
Մենք ցանկանում ենք տեսնել բանակի հզորացում եւ ոչ թե թուլացում, մենք ցանկանում ենք տեսնել ճիշտ աշխատող ԱԱՑ, մենք ցանկանում ենք տեսնել ընդլայնված լիազորություններով եւ հսկայական ռեսուրսներով գործող մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտ, որպեսզի անհայտ կորածների խնդիրներն լուծվեն, մեր մշակութային ժառանգության խնդիրները լուծվեն։ Մենք ուզում ենք տեսնենք ժամանակավոր կառավարության այնպիսի թիմ, որը կարողանում է ճկուն ձևով ուղարկել այնպիսի գործիչների, այնպիսի բանակցությունների, որ ինչպես 3 առաջի օրը Պոզներներ տակը լցնում, որովհետև չկարողացավ դոմինանտություն վերցնել հարցազրույցում իր իսկ տաղավարում, հենց այդ անձանց պետք է մենք տեսնենք կարևորագույն բանակցություններում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ երկխոսություններում, ոչ թե ստուֆտի թուլի անասունին։ Շպարգալկային նայելով կանգ նստել ասենց իբր թե ռուսերեն, ու այնտեղ պետք է նշի, թե ռուս-հայկական ռազմական համաձայնագրերի հիման վրա ստեղծված ինչպիսի զորամիավորումներ կան։ Չէ կարողանում, չգիտեր բարերը անգամ, ոչ մի բան չի հասկանում։ Այսինքն մենք մեզ մինչև հունիսի 20 ձեր ընդդիմություն հալով գնդակի պես տշեք, ո՞նց ձեզ եմ ես դիմում, որտեվ այն մեկը էնի դավաճան է։ Ես իրանց ու ձեր միջև հավասարիգից չեմ տարել, դուք եք ինձ եկել ասում, չէ ես ուզում եմ իր հետ հավասարվեմ, բայց միևնույն ժամանակ ասելով ուզում եք նաև որ ձեզ չասենք, հավասարվելու դեպքում մենք ձեզ կանվանենք նույնքան կապիտուլյանտ, կապիտուլյանտին լեգիտիմացնողը նույն աստիճան կապիտուլյանտ է, այսինքն դուք հետամուտ եք լինելու դավաճանական գործընթացի լեգիտիմացմանը, մինչև գա հունիսի 20-ը, а дальше видно будет. Ես տեսած մինչև սեպտեմբերի 27-ը դուք ինչ արեցիք ու հիմա Թուրքիան ուղղակիորեն ներկայացնում է իր ռազմավարությունը, ուղղակիորեն խոսում է, որ Հայաստանի պաշտոնական սահմանից 20-ից 30 կիլոմետր, ու շատ հետաքրքիր է, որտեղ Սիրիայում էլ ասեց 32-ից 45 կիլոմետր, սկզբում 30 մտավ, հիմա ոչ թե 42, հիմա 60 կիլոմետր, 65 կիլոմետր է մտել, հիմա հասնում է Սիրիա-Իրաք սահմանին, այսինքն եթե ինքը ասում է 20-ից 30 կիլոմետր Հայաստանի ներսում, ես պետք է ունենամ դիրքային գերակայություն որպես իմ անվտանգության բուֆեր, Այդ ուր են ձեր ես անասուն դեղին ծաղիկ բռնող բունկեր շլուխ են խաղաղասեր խաղապա գրող ու սև ցավերը, որ Թուրքիետ ուզում են խաղ համակեցությամբ ապրելու համար, ասել, որ այդ 7 շրջանները անվտանգության գոտի որպես անտրամաբանական է, որ մեզ կարիք չկա անվտանգության գոտու, ինչպես է, որ Թուրքին տրամադրվում է անվտանգության գոտին Հայաստանի տարածքի հաշվին, եւ դա է ձեռնամուխ լինելու, անմիջապես վերցնելու, ձեզ չի նայելու։ Դրա համար այս ակցիան իսկապես շրջադարձային էր, դուք փորձվեք սրանից հետո ինչ-որ եթիմություններ հավաքել ու չփորձել մտնել ու անմիջապես այդ անասունին դուրս անել, դուք չպետքա որոշեք ապրիորի, թե մեր ընտրությունը ում եւ ում միջև պետքա լինի, դուք այդքան չկաք, մանավանդ այն ուժերը, որոնք կանգնել են այս տահակի կողքը 2018-ին եւ ընթացքում եւ մինչեւ օրս, տունտունիկ խաղալով, առևտուր խաղալով, հարսանիքներ բեմադրելով, բիզնես փոխհամաձայնություններ բեմադրելով, բունկեր շլուխենի ֆոնդին գումարներ տրամադրելով։ Մենք ձեր առևտրական, այսպես կոչված հմտություններին ճակերտավոր շատ լավ ենք ծանոթ։ Տարբերությունը նա է, որ մենք հասկանում ենք, որ դա քրիստոնյա պետությանը վայել պահվածք չէ։ Ես կոնկրետ կարող եմ ասել, որ ձեր վերաբերմունքը քաղաքականության հանդեպ այդպիսի չարչիական վերաբերմունքը դասական քաղաքականությունից քաղաքագիտությունից սարեր ձորեր հեռու է, գավառամտություն է։ Դու քաղաքակրթության ներկայացուցիչ չեք, քաղաքակրթությունը նշանակում է անել ճիշտը, թեկուզ ինքնազոհությամբ, բայց անել այն, ինչը ճիշտ է։ Անգլիացիների ասած first things first, ամենասկզբում կապիտուլյանտին դաշտից ամբողջապես հեռացնում ենք, երբևէ վերադարձ չունենալու ամբողջական պահանջատիրությամբ, նման ուժը երբեք չի կարող քաղաքական դաշտ մտնել, որտեղ հայկական ազգային նոր պետությունը պետք է կառուցվի մեր ազգային ռազմավարական հենքի վրա։ Ես ինչքանով որ աջակցել եմ եւ այլն կամ մեր լսարանը, մենք դա ենք դրել պայման։ Եվ դեմոսը մենք ենք այդ պայմանը դնում։ Դուք չեք մեզ որոշում։ Համաձայն ձեր ինչ-որ բիզնեսների ու չգիտեմ ձեր գավառամիտ հաշվարկների կողքից սաղ երևում է, բայց մենք դա չենք գնահատում որպես բարձրագույն քաղաքագիտական մաթեմատիկա։ Դա ստորագույն պլինտուսից ներքև, օխլոսային, ժեխին հարիր, չարչիաբանություն է։ Դուք ձեզ կոմպլիմենտ մի արեք, որ իբրև թե այդ մեր իսկական ազգային ցասումը օգտագործեցիք ձեր արևին գեղցի ավարի, թուրք վաճառականի պես, պամիդորա վաճառի պես, ու շուռ տվեցիք ձեր նախընտրական քարոզարշավը սարքեցիք, չէ։ Այսօր այդ աղջիկները
հստակ մեսիջ ուղարկեցին ապրիլ 7-ով ապրող տղամարդուկներին, որ իրանք պատրաստ են գնան մինչև վերջ, իրանք պատրաստ են գնալ մինչև վերջ հանուն հայրենիքի, ու իրանք ոչ մի պաշտոնի հավակնություն չեն ներկայացնում, իրանք չեն ասում ես ես եմ ուզում լնեմ, ես այն եմ ուզում լնեմ, ինձ այս պաշտոնը տվեք, ինձ այն պաշտոնը տվեք, իրանք ոչ մի նման բան չեն անում, ոչ մի նման բան չեն ասում, իսկ դուք Այս ինչ պորտֆելը, այն ինչ պորտֆելը սրա այդ դասավորեմ, նրա այդ դասավորեմ, ստեյս մտնեմ, ընդեյս դուս գամ, այս անեմ, այն անեմ, ու սենց 6 ամիս արա, ու ես խայտարակ լինեմ ամբողջ աշխարհով, շարունակեմ խայտարակ լինեմ։ Հակաթուրքական կոալիցիայի ռեգիոնում կառուցվում, հակաթուրքականում չկա։ Իրանը փոխարտգործ նախարարի մակարդակով համագործակցության ձեռք է մեկնում, այդ գործում ես չկամ, Ռուսաստանի Դաշնությունը հստակ մեսիջ է ուղարկում, ինչպիսի գործընկեր է ցանկանում, այդ գործում չկամ, այսօր ողջ ռուսական մամուլը ներկայացրել է վետոյի նախաձեռնության ամբողջ ակցիան, գիտեք ինչու է կարևորվել, որովհետև աղջիկները ասել են մենք մտնում ենք ներս, ու այն հայ տղամարդիկ Ռուսաստանաբնակ, որ կոկոլ եք է ընտրել, կոկոլ, ծռեր, չգիտեմ ինչ գրողուսև ջանդամ եք պաշտպանում։ Ռուսաստանում հայ ազգին դիտարկում են որպես կնոջ, քրոջ, մոր, արժեքը իմացող, դստեր արժեքը իմացող հասարակություն։ Հիմա իրանք տեսնում են, որ մենք շիզիկ ենք բերել թրքաբարո, այդ ծանր են տանում, բայց այն, որ հայ տղամարդը նման ստորագույն ձևով ձեռք ու ոտքա բարձրացնելու հայ կնոջի վրա, դա չեն տեսել։ Ատենց խայտարակ արես ձեր կոկոլիկը, այդ տկարամիտ, այդ պամպերսով, Պուտինի արջև նստած եթիմ անասունը այդ պահին, որ 5 օր ինքնամեկուսացել էր, որ չխմեր, չլակեր, Չգիտեմ չհիվանդաներ են իր աննասուն կնգա հիվանդություններով, տաբլետկեքի ազդեցության տակ չլներ, կորոնայի չգիտեմ ինչ չլներ, չես ես մի հատ հակաբակտերիալ, մի հատ ոտից գլուխ փչված ու մի հատ տեքստ պետք է անգիր սովորեր, 5 օր։ Այդ վախկոտ տզրուկ եթիմ անասունը եկել է մեր դարավոր եղբայրական պետության այն Կրեմլուն, որը նաև կառուցվել է, որի ուժը կառուցվել է հայ համաշխարհային գործիչների հսկայական ներդրումների շնորհիվ ու ոչ նյութական։ Եկել է նստել այդ տզրուկը ընդեղ, այդ ոչնչությունը, անարժանների մեջ ամենաանարժանը, իսկ Երևանում իրեն պաշտպանող չլուտ անասուն եթիմի թուլա Տիկին Ղազարյանի մլիցեքը հայ կանանց վրա են ձեռք բարձրացնում։ Այդ է տեսել այսօրվա Ռուսաստանը։ Այդ Ռուսաստանը այ աբիժնիկներ, որ նորմալ դաժե հայերեն խոսել չգիտեք, բայց դուք շատ եք ուզում, որպեսզի հայ քաղաքական կյանքում ձեր խոսքը լսելի լինի։ Այս դեբիլ աննասուն հավաքածուները տարա եթիմի թուլ եք։ Առանցքային արժեքներ կան, կարմիր գծեր կան, որ ինչքան էլ որ նվիրված լինեք հայրենիքին եւ ձեր խորիղբոր տղան ասում էր, որ տալանչիներ են նախկինները գրոսև ձյանդամ, չեն անցնում այդ գծերը, եթիմի թուլ եք։ Չեն գալիս մի կողմից վաճառում հայրենիք ու Զանգեզուր, մյուս կողմից այդ ձեր աննասուն ռոժ աշկերի մեջ յանում թե ատոմակայան դվա մտցնում, այ եթիմներ։ Այդ դրա ատոմակայան դվան հարցրել եք որտեղ է կառուցելու եթիմ թուլեն։ Էդի են Արայիկ Հարությունյանն մյուս աննասունի, որ ժամանակ չեն ունենում անդրադառնամ Արցախի եթիմ ժեկի պետը։ Պլիաժներ են խոստանում։ Իր նախընտրական քարոզարշավում պլիաժներ են խոստանում, եթիմի ծնունդը որ գրողը ջահաննամ ծակն ես մտած աննասունի թուլը, քո 40 խորհրդականներով։ Մի հատ էլ հանել է, իրա խոստակել ունի, սոխակ մի հատ տենց ունի, հա, այդ սոխակը դուս է եկել, ասում է, չի լինելու նման բան, չի լինելու, այդ Գանջալիևը որ ասել է, որ ստեղ օֆիս է ունենալու, այդ չի լինելու, իա, կյանք, ասա սեպտեմբերի 27-ի արև կո տիրոշ մայրիկը, այդ կո եթիմի թուլա շեֆը չէ, Արցախյան պատերազմից առաջ ստեղ ընդեղ ֆռում ասում, երբեք Ղարաբաղը չի լինելու Ադրբեջանի կազմում, քեզ հավատանք եթիմի թուլա, մինչև այդ սա 40 ավազակներով չհելնեք, չհերքեք, չենք հավատալու, այդ մեկ երկրորդը դուք ինչ հերքել կտենց է եղել է, ձեր մոտը տենց է աշխատում,
Աննորմալների հավաքածու, լրիվ աննորմալների հավաքածու, ես որ մի եթիմնա ջղայնիկ դնում, հələ մի հատ ձեր անուններին ծանոթանանք, հələ մի հատ ռեկլամնայ պաուզա, 7 հոգի, Մարիչկա Ալթունյան, թքե մերեսիտ, Կարեն, դաբլ թքե մերեսիտ, Արուս Դավյան, Գրողուսև Ջահաննամ, Գայանե Մարգարյան, Զոմբուի, Սակո Պողոսյան, որը երազում է լինել գեղեցկադեմ տղամարդ եւ քանի որ դա երբեք չի իրականանա ֆեյք գեղեցկադեմ տղամարդու նկարը դրա պրոֆիլի վրա Ալեքսանդր Գևորգյան, ուրեմն լսի դեբիլ Ալեքսանդր որ գրում ես կամ X կամ գրում ես K&S Մնացածը չես անում, ու ինչա գրել Не верь всему, что видишь, ведь даже соль выглядит как сахар. Арабская пословица. Традустер, сейчас, Аллахи кацած եթիմի թուլ արաբская пословица. Ձեր տիրոջ մայրի կարա. Հայրենիք եմ կորցնում, ստեղ եկել ես գրզոյի ֆեյքերով եկել լցնես, вообще հավաքի ֆեյքերի տարա. Եկա մարդ ես. 90-ականներին ես քեզ տեսել եմ բանոցի կանֆետ ուտելուց պիցա դի Ռոմայի դեմը, էդ ես մնացել։ Ու վրիցը 90-ականների բազարի սադախլուի հոտ էր գալի, որտեղ այդտեղից բան ես դու, ինչ ասեմ, Լևոնի կերպարվեստի գլուխգործոցի բաներից ես դու, գործերից ես մեկը։ Քեզ պետքա տանել տենց եղածի պես կախել Էրմիտաժում ու ասել 90-ականներից մնացած ժանգ խոսքի։ Դիմացի պատմել, որ ահա որպես հայլայն արտացոլում, հետո Ջահանգիրյանին տենց կախեմ։ Ընտիր գործ կլինի, ընտիր։ Այդ ձևով Էրմիտաժում սրահ կա, որտեղ հին հունական դիցաբանությունը արճակատվում է հին ռոմեական դիցաբանության հետ, այտենց հին տենց պեյզաժները էլի, ու տենց հռոմը խոսում է հին աթենքի հետ։ Դու կտես Ջահանգիրյանը, այտենց հին 90-ականներ կխոսեն մյուս հին 90-ականների հետ, ձեր տիրոշմերը։ Ազնիվ սեփականատերը կխոսի ազնիվ դատական համակարգի նվիրյալի հետ։ Հո դու կաննասուն չեք արա։ Եկա բիձեք այս տարիքին, հելել ընկել եք քուչեկը, անցել է 90-ականները, պարծ, արա։ Հի բայրակտարն է գալու անգնի մեր սաղի գլխին, եթիմի թուլ եք, ու սաղ ձեր բիզնեսները մմզը պապազայ ալնելու։ Նորմալ խորհրդականներ չունեք, այ աննորմալներ, որ ձեզ միած Սիրիայի քրդերի գլխին եկածը, Սիրուն թարգմանի դնի դեմները, որ ձեր նման եթիմ քուրդ բիզնեսմենները, մնացած քրդերին, գեներալներին, բիզնեսմեններին, քաղաքական գործիչներին թուրքի փուրը տալով, մտածում են հեսա իրանք դառնալու են չգիտեմ ինչ, ու թուրքի ղազագիր էին կերել, դուք էլ եք այդպես ղազագրեր կերել։ Արա սատ կծրին, դրանց էլ են սատ կծրել։ Թուրքը ձեր ձերը բիզնեսի բանը, նավթի բենզինի բիզնես է թողելու, լուրջ եք ասում, այդքան փես եք ունի, այդքան փես ու սիրուհիներ, փես ու սիրու սիրեկան, փես ու սիրու սիրեկանի մեր խոսքի, այդ սաղ են թողելու է գազես տիրություն անի, դուք աննասուն չեք արա։ Էսնեղ մաջալին ինչ էր պակաս, ջղայնիկներ պակաս, կարդամ ձեր անունները, մեկից դեբիլ, այս մեկը աղանդավոր է, գրելա, պրոֆիլի նկարին, սաղ էջը դատար կա, գրելա, թող ամեն ինչ լինի աստծո կամքով, քանի որ աստծո կամքը բարի է, Պանիրը սպիտակ է, որովհետև կովի կաթը սպիտակ է, ոչխարը բարաչում է, որովհետև ոչխարի number 2-ն կլորիկ է, ու դուք աննասուն չեք արա, էսովը, կյանքի խոսքի խոտ տված զոմբիներն են, թքեմ ես ձեր երեսին, աստծո անունելը տես չամիչ մի արեք դրեք ձեր բերաններ, աննասուններ, բոլոր կանայք, բոլորը, որտեղ զոմբի տենակ, սաղին բլոկ եք կծելու, ոչ մեկին, ոչ մի պրախոտ, ոչ մի ֆորտը չկա, ոչ մի գրողուսև ջանդամից, ոչ մի բանի առաջ չեք կանգնելու, ես ջղայնիկների պատոկը պրծավ իմ եկան սմայլիկները, ձեզ էլ ենք տենց բանանում, ոբշմ, մեկա գնալու եք զիբիլի վեդրո, տենց ջղայնիկներով, սմայլիկներով, տենց տեղ պաչ, պրոշտի, օրգեա, ինչպես հարիրա այս թավշա իշխանություններին, իրանք էլ են տենց ապրում, համար սաղը տենց գնում Գագիկ Սողոմոնյանի էջ եք կարդում ինքնաբավարարման համար, ընդեղ դուք կհանդիպեք, բայց այս նպատակը որ պետք է մտնել շենք ու ասել, որ կապիտուլյանտը այստեղ գործ չունի, դա հենց այն ջրբաժանն է, որը պետականություն ստեղծելու նպատակով ապրող ազգը ստեղծում է իր ու դավաճանի միջև։ Ինքը չի կարա դավաճանի հետ լինի նույն էջին, ու մեզ հետ է պետք։ Արա հորս արև երեխեք մի հատ նայեք էլ տենում եք, էսի ֆեյք ջղայնիկ դնող Սակո Պողոսյանն է, բոնդ, Սակո բոնդ, արա էսի ինչ մեղք եք դուք։ Արա դու դաժե երևի պապազելու դիրքի մեջ չես կարում 3 րոպեից մնաս ու խոսքի այդ թքելու դիստանցիան այդ պապազած վիճակում երևի տենց վայթեմ գնաս Էստոնիա իրանք այնտեղ նացիոնալի սպորտ ունեն իրանք վիշնյայի սեզոնին վիշնյա են ուտում ուսես կորիզը թքում են որտեղ ինչքան հերու կընկնի բան էլի այտենց են իրանք աղջիկը մայում այդ դախերին են մյուս այն սպասի սմայլիկների սեկցիայից խոսքի աղջիկ եկան սպասեք Սակո Պողոսյանին մի հատ բան գտնենք match գտնենք Հեսա գտնելու եմ, մի րոպե,
ասենք Տաթևի Կավետյանն ինքը տենց բան բաբիչկա աղջիկա միացինցի տակրքիր կանգնած դուք իրար պետքա հանդիպեք հիմա բլոկի ցուցակում այսինքն բանը իրարը տենց attract կանեք էլի ինքը տենց կկանգնես պրոշները ուռեցրած բան դու էլ տենց պպզած դիրքում կնստես վիշնյակ ուտես կթքես այդ կորիզու տաթևիկի սիրտը տենց կկանգնի ու այդ սաղ բլոկի ցուցակումը ես տենց բաներ ունեմ էլի ես իրենց որ բլոկ եմ ուղարկում են իմ բլոկի ցուցակը շատ մեծ է այնտեղ չեք պատկերացնում ինչ բլոկ party-ներ եմ կազմակերպում իրանց համար իմ никогда не скучно այնտեղ լրիվ էզոտերիկ level-ով ես իրանց խաչասերում եմ էլի շատ հետաքրքիր ձևով anyway ես իմ նկարիչն է խոսում կայֆ է տալիս էլի մտածեք Սակոն ու տաթոն պծակեցին տաթոին տվին պպզած սակոին կթակ իրար դուք երեխեք ջան В общем, ռեկլամная պաուզա պրծնենք, շարունակենք քաղաքական խոսակցությունը, ուրեմն այսպես Վետոն իր շարժումը չի կանգնեցնելու Ես խոնարհվում եմ բոլոր այն կանանց առջև, ովքեր այսօր մասնակցեցին Ես տեսա ինչպիսի վճռականությամբ դուք բոլորդ գնացիք ոստիկանատուն, ոստիկանը ինչ են ասում, ոստիկանատուն են, ոստիկանություն, կենտրոն ոստիկանություն ու պահանջում եք, որ մեր աղջիկներին, մեր կանանց դուրս հանեն, մեկ, երկրորդը Բողոքում էիք, որ չջոգինք, մենք կարող է վատ էինք կռվում, որ իրանց տարան, իսկ մեզ չտարան, խոսքի, ինչի մեզ չտարան, հասկանում եք, մլիցեք, ինչի հետ գործ ունեք, հա? Այսինքն չի կարելի չէ մեզ ջղայնացնել, հայ կանանց չի կարելի ջղայնացնել, տենում եք, ես 3 տարի ջղայնացել եմ, ուզենց իմ մշո զուլալ 2 գետի ամբողջ ակունքները, սիրուն մատակարարում են ջղայնության, սիրուն պատոկները, էլեկտրականության, սիրուն թափով Հա լսել եմ մի հատ էլեկտրակայանը կանգնելու, որովհետև Իրանի հետ հարաբերությունները փչացրել է այս անասուն, ինչքան գիտեմ Հրազդանում։ Ոբշե պատրաստվեք ժողովուրդ ջան։ Ով որ ցանկանում է իսկապես անել են ինչ որ մենք երազել ենք։ Նոյեմբերի 9-ի գիշերվանից սկսած բոլորս վետոյի աղջիկների հետ կանգնած Իրանք ոչ մի քաղաքական օրակարգ չունեն, ոչ մի կուսակցության մեջ չեն մտնում, իրենք ոչ մեկի ցուցակում չեն ուզում լինեն առաջինի, երկրորդի, երրորդի, չորրորդի, հինգերորդը, վեցերորդը, ամենալավը դու ես, ամենալավն ես դու, ոբշեմ զրապիսկի արդ բաներ են դե չկա, նորմալ մարդիկ են։ Արա խեք ջղայնանում, նորմալ երգում եմ, խեք ջղայնիկ դնում, երեխեք։ Ես вообще ռաբիշ չեմ երգում, նենց որ փորձ եմ անում, ես խնդրում եմ, արա Սոնա Մովսեսյան տյոտյանս դե ջղայնացեն, դե կոնկրետ մի հատ զոմբուի է ստաժավոր, կիսուրոտ հայացքով սենց մի հատ ինքը բան է էլի, ինչ են ասում, ոբշեմ գնացիր, բայց քո տարիքի մարդ չունեմ բլոկ ցուցակում, то есть իրանք վաղուց գտել են իրանց մաչերին, ոբշեմ Սոնա տյոտյա ջան, ես կգտնեմ քո կյանքի արևը, կյանքս բան, տեսու քիչ դիմացի մեռնեմ քեզ Հեսա կթա, սմայլիկների սեկցիայում ֆեյք կա, Աքիլես, հունական դիցաբանությունից, Աքիլեսին պսակում ենք Սոնային, երկրորդ զույգը, կայֆ ա տալիս, ուրեմն քանի խաչասերվում են զոմբիա ժեխերը, գրզոյի հետաքրքիր ժեխաֆաբրիկաներում, բոլոր հայերը, ովքեր չեն ցանկանում, որ մենք պետականությունը զոհաբերենք, Այս եթիմների թուլեքին, բոլորս այս ակցիաներին մասնակցելու ենք, բոլորս, ու հա, կառավարության շենքը մերն է, կոկոլ աննասունի լակոդ, եթե լսում ես, կամ քո դեբիլ բունկեր շլուխեն է, եթե լսում է, մերն է, Տիկին Ղազարյան, մերն է, ոնց որ դուք ռադիոտան դուր էիք ջարդում, աննասուններ ստերի վրա հիմնված, ես պետք է մտնեմ այդ շենքը, Հանուն 7000 կորսված կյանքերի, հանուն այն ապուշության, որը դուք անվանում եք կորոնավիրուսի կառավարում Հայաստանում, հանուն 3500 անհետ կորածների, հանուն հայ կանանց արժանապատվության, որոնք թուրքի տակ պարկել չեն ուզում, և եթե ձեր լենան ու շմենան ու ձեր լունուն ու կուկուն ու մոպումն ու չգիտեմ գրողոսավ ջանդամը ուզում են, այդ ընձը ձեր կերած բունկեր շլուխանի փողերով, Ստամբուլում բորդել բացեք ու գնացեք թրքացած հայուհիների նախկին այդ յաներն է կհանեք կակրած մակունցի մոտ յան չկա պարկեք էրատուի դիրքերում ոտերներդ բացեք ու պարկեք Թուրքի առաջ եթիմի թուլեք բայց մեր հայրենիքը էրատու չի դառնալու ու ոչ մեկի չի տրվելու որտեվ հայրենիքը ձերը չի որ դուք որոշեք ում տանք ու ում չտանք
ու թույլ չենք տալու ոչ մեկ պղծի մեր պատմությունը, ոչ մեկ պղծի մեր անցյալը, մեր ծագումը ու մեր հավատքը։ Այսենց, ու ես աջակցելու եմ հենց այսպիսի նախաձեռնությունների, որտեղ տեսա ընտրական քարոզարշավի մուծիտներ են, ովքեր են դուս են գալի, բարև իմ Թասիբով ժողովուրդ բան, ուր ես Թասիբուի ջան, ուր է կարա, ձվի գրի մասնագետներ, բա գայրը մի հատ կանգներ այդ աղջկեքի կողքը, ուր ես իմ Թասիբով ձվի գին հասկացող քաղաքական գործիչ, որ թիվ ես ուզում հավաքես, թե հիմա հեշտ է, ձվերով եք թվեր հավաքում, արա, բա հայրենի կարա, Իշքան էլ չգիտեմ ինչ շեվի տակ պարկած լնես, բա հայրենի կարա։ Շեվը տիրը փողերը կարնի կտրնի, դու որդ ես ապրել, որ մի հավա բնում ես ապրել, որ ձուած ես։ Էսա պետք մտածել, հենց մտածում ես հայրենիք, սաղ տեղն է ընգնում։ Ու այդ մեկ շենքը հենց կառավարությունը, որ սահմանադրական կարգի տապալմամբ զավթել եք 2018-ին, մենք հետ ենք վերցնելու, ու խոնարհում եմ բոլոր կանանց առջև, ու սրանից հետո հələ թող փորձվի մի հատ շարժում, հելնի մաքուր օդի, պրագուլկեքի ու ասի, որ չի կարելի դիրզայց բան, պիչի ոստիկանությանը մենք չենք մտնում շենքես կոմենքու, մի մտեք ձեր գրողուսև ջանդամը, մի մտեք, բայց ձեն էլ մի հավաքեք, այ որ կմտնեք, այս ժամանակ ձենից կխոսակ, այսքանը, ես ձեզ շատ ջիգարոտ բարի գիշեր եմ մաղթում, ոբշեմ, այսօրվա եղածը, ես շատ ոգևորված եմ, այս ցույցով, ինքը պետք է բազմանա, ինքը պետք է բազմա պատկվի, ու կրկնակի եռակի չգիտեմ քանիակի անգամ վետոյի աղջիկներին շատ մերսի, ես անկեղծորեն ասում եմ, վատ էի տանում, երբ որ նայում էին ինչ էին կատարում, որտեղ հայ տղամարդու պատկեր չի, բայց դուք հասակ ձեր հիմնական նշած ուղերին նպատակներին ու դրա այդ կանցովկան հենց դուք եք տալու, ու ես դրան հավատում եմ։ Շատ մերսի, պաչիկներ ու բարի գիշեր։